Իմն ա լինելու Անին։ Ասեցի իմն ա լինելու։ Իմն ա լինելու Անին։ Չէ, իմն ա լինելու։ Դե լավ, էլի Անի, դու ստեղ նստած քո համար հանգիստ յոգու-մոգու ես խմում, իսկ այնտեղ երկու աղբեր քո համար իրար միս են ուտում։ Բա ինչ անեմ, ուտում են, թող ուտեն։ Համ էլ ես չեմ կողմնորոշվում, որ մեկին ընտրեմ։ Նրանց հա երկուսն էլ իմ սրտով են։ Իմն ա լինելու Անին։ Չէ, իմն ա լինելու։ Ուֆ, աչքերդ փակի մեկին ընտրի էլի, մեկը իրարից ոչ մի բանով չեն տարբերվում։ Չէ, բայց ես ճակատամարտը պետք ա կանխել։ Հայկո, Մկո, հերիք ա կռիվ անեք։ Բարև, Անի ջան, էս ինչ սիրուն ես այսօր։ Չեմ հասկանում, ձեր աչքերում բացի Անիից էլ ոչ մեկ չի երևում։ Տղաներ, հերիք ա կռիվ անեք իմ համար։ Համ էլ ես կռվարար տղաների չեմ սիրում։ Բայց ես կռվարար չեմ։ Բա դու ի՞նչ տղաների ես սիրում։ Դե իմ համար շատ կարևոր ա, որ տղան լինի հոգատար ու ուշադիր, իսկ ամենակարևորը իմ համար ամեն ինչի պատրաստ լինի։ Հոգատար, կուզես գնամ քո համար պաղպաղակ բերեմ։ Ի, իսկ կարող ա սոված ես։ Ի, կամ կարող ա մսում ես։ Կուզես օգնեմ դասերը տանես։ Էդ էլ ավելի, խի ես ասածներս կրկնում։ Է, դու ես իմ ասածները կրկնում։ Ստոպ! Տղաներ, հերիք ա կռիվ անեք։ Դուք հիմա գնացեք, եթե ինչ-որ բան պետք լինի, ես ձեզ կասեմ, ավելի ճիշտ կգրեմ։ Անի ջան, դու ինչ ուզում ես գրի, ես կանեմ։ Իմն ա լինելու Անին, ասում եմ իմն ա լինելու Անին, իմն ա լինելու Անին։ Վիկո, նենց համով բան կուտեի։ Անի, դու մոռացել ես, որ մենք դպրոցում ենք գտնվում։ Ստեղ ամենահամով բանը բուլկին ա։ Դու երևի մոռացել ես Հայկո Մկո հոգատար եղբայրության մասին։ Նայ ու սովորի։ Չեք պատկերացնի ոնց ա սիրտս պիցցա ուզում։ Ոխ, ինչ հոգատար ուշադիր եք տղաներ, ապրեք։ Ես ավելի ուշադիր եմ։ Չէ, ես եմ ավելի ուշադիր։ Երկուսդ էլ ուշադիր եք։ Դուք գնացեք, ես ձեզ էլի կգրեմ, բան պետք լինի։ Դավայ, արա, դավայ։ Խաղից առաջ չեմ ջոգում, հաց չեք կերե, արա, էս ինչքան գոլ եք ուտում։ Հայեր։ Դավայ։ Տիկնիզյան, դավայ, Տիկնիզյան։ Անի ջան, բալես, մի հատ իջի խանութ պանիր բեր։ Պապ, դե չես տենում, դաս եմ անում։ Աղջիկ ջան, մերդ բորշ ա սարքել, պանիրը բեր, որ ուտեմ։ Բորշ ա սարքել, սմետանով կեր, ինչ պանիր։ Բալիկ ջան, դու չգիտես, որ ես ճաշ ուտելուց հետո անպայման հաց ու պանիր եմ ուտում, որ կշտանամ։ Իջի, քեզ եմ սպասում։ Էն աշտարակ կաթինից կբերես, դրանք համով են։ Եղավ, պապ ջան, հեսա կանեմ։ Տիկնիզյան, դավայ, դու էլ արագացրա, այ տղա, գոլ խփի։ Չեմ հասկանում։ Ձեն-ձեն եք տվել, արա, այս ինչ օր, արա այսօր։ Չեք պատկերացնի ոնց ա սիրտս պանիր ուզում։ Ապրեք, տղաներ։ Հիմա սկսում եմ հավատալ, որ իմ համար ամեն ինչի պատրաստ եք։ Եթե էլ ինչ-որ բան պետք լինի, ձեզ կգրեմ։ Եղավ։ Պապ։ Անի, էս ովքեր էին էս զույգ ծաղիկները։ Մեր դասարանի Հայկոն ու Մկոն էին։ Ձեռ ես առնում, բալա։ Դե պապ, իրանց պապան Կարգին հաղորդման ֆանատ ա։ Տենց որ ծնվել են, անունները Հայկո ու Մկո ա դրել։ Լավ ա, էն Համալի Նավայի ֆանատ չի, թե չէ երեխեքի վրա ինչ Հավայի Մավայի անուն ասես դնելու էր։ Բա իրանք ինչ էին անում ստե։ Դե ոնց ասեմ, իրանք սիրահարված են ինձ ու հիմա ապացուցում են, որ ամեն ինչի պատրաստ են իմ համար։ Ես ինչ ուզում եմ, SMS եմ անում, իրանք բերում են։ Չհասկացա, աղջիկ ջան, էդ խեղճ Հայկո Մկոյին քո շահերի համար օգտագործում ես, հա՞։ Հա, բայց պապ։ Ոչ մի բայց։ Տուր ստել էդ հեռախոսդ։ Պանիրը տուր։ Անցի սենյակդ, մինչև չասեմ սենյակիցդ դուրս չգաս։ Արագացրա։ Հա։ Էս ինչ հավայ մավայ սերունդ ա մեծանում, արա։ Բարև ձեզ, ներեցեք, Անին տանն ա։ Անին հիմա իր սենյակում դաս ա անում։ Տվեք, ես կփոխանցեմ։ Էսօրվա ֆուտբոլի գարեջուրը եղավ։ Արա ջերկի մոռացա ուզեմ։ Երեխեք, սրանց տենց ջերկի ա ուզում, որ